Եվ առաջինը, ինչպես է վերահսկվելու քաղաքացիների տեղաշարժը եւ ինչպես է սահմանափակվելու։ Այսինքն ինչպես ենք մենք վերահսկում, որ քաղաքացիները չխախտեն կամ։ Շնորհակալություն հարցի համար, ես տեղեկացրեցի, որ պարետի ցուցման համաձայն այսօր 00 ժամից սկսած ոստիկանության ուժերը վերահսկելու են քաղաքացիների տեղաշարժը Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում, թե ինչպես կիրականացվի, որտեղ կտեղադրվեն կամ կտեղակայվեն համապատասխան հսկող մեքենաները, շրջիկ խմբեր կլինեն, ոստիկանապետը կորոշի։ Այդուհանդերձ ոստիկանությունը իրավասու է մոտենալ քաղաքացիներից պահանջել անձահաստատող փաստաթուղթ, քաղաքացիներից պահանջել համապատասխան արտակարգ դրության ժամանակահատվածում տեղաշարժման թերթիկ և անհրաժեշտության դեպքում կարող է քաղաքացիներ հորդորել վերադառնալ տուն, վերադառնալ մշտական բնակության վայր կամ կիրառել համապատասխան պատասխանատվության միջոցներ, որոնք օրենքով արդեն իսկ սահմանված են։ Ոստիկանությունն է ամբողջ հսկողությունը իրականացնելու։ Հա, միանգամից հաջորդ հարցերն էլ ընթերցեմ։ Արդյոք խոսքը միայն ՀՀ քաղաքացիների մասին է, ինչ է լինելու ոչ քաղաքացիների դեպքում, ենթադրենք զբոսաշրջիկ, միգրանտ եւ այլն։ Կան առաջնահերթ դեպքեր, երբ այդ տեղաշարժը որևէ կերպ չի սահմանափակվելու։ Եվ եթե չենթարկվեն, ապա վարչական տուգանք են ենթարկվելու, թե հավանական նաև քրեական գործեր հաշվի առնելով ԱԺ-ում տեղ ունեցած օրենքի փոփոխությունները, հա, երկու շաբաթի օրը։ Շնորհակալություն, սահմանափակումը վերաբերվում է բոլորին, քանի որ վարակի տարածման աղբյուր կարող է հանդիսանալ թե մեր քաղաքացին, թե օտարերկրացին, եւ միևնույն ժամանակ վարակվելու ռիսկ ունի թե մեր քաղաքացին, թե օտարերկրացին, այսինքն սահմանափակումները վերաբերում են բոլորին։ Սա մեկ։ Երկրորդը, եթե չեմ կարծում, որ մեր քաղաքացիները աչալուրջ չեն լինի եւ չեն ենթարկվի, բայց ոստիկանությունը ունի բավականաչափ մեծ գործիքակազմ ներգործության միջոցների, որը կարող է կիրառվել այս դեպքում, եւ նաեւ տեղեկացնեմ, որ ուժի մեջ է մտել նաեւ ազգային ժողովի կողմից ընդունված վարչական եւ քրեական օրենսգրքերում փոփոխությունները, եւ մասնավորապես առնվազն բացի այլ ներգործության միջոցներից մեկուսացման եւ ինքնամեկուսացման կարգը կանոնները խախտել եւ տեղաշարժի կանոնները խախտելու համար նախատեսված է առնվազն վարչական պատասխանատվություն 100.000-ից 200.000 դրամի չափով, իսկ եթե այդ խախտման հետևանքով տեղի է ունեցել նաեւ այլ անձի վարակում, կարող է ընդհուպ մինչև քրեական պատասխանատվության հարց քննարկել։ Հուսով եմ, որ մեր քաղաքացիները աչալուրջ կգտնվեն եւ այս կանոնները չեն խախտի, եւ ուզում եմ օգտվելով առիթից նաեւ ներկայացնեմ, որ այս սահմանափակումները որևէ ձևով չեն վերաբերելու այն թույլատրված խմբերին, որոնք սահմանված են փոխվարչապետի որոշմամբ, մեր բուժաշխատողները, մեր ոստիկանները, մեր արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները, ինչու՞ չէ նաև սննդի արտադրությունում զբաղված բոլոր թույլատրված գործունեության տեսակներով զբաղվող անձինք համապատասխան ստուգման առկայության դեպքում նույնիսկ ազատ տեղաշարժվելու են իրենց աշխատանքի վայր։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Կովկասկի ՈՒԶԵԼ Տիգրան Պետրոսյան, սա ենթադրում մի որոշ մասով է ձերս վերաբերում, ամեն դեպքում հարցը տամ, մարտի 31-ին Արցախի նախագահի եւ աջանդրությունային քվարկելու համար նախատեսված է նաեւ ընտրատեղամաս Երևանի արցախյան ներկայացուցչությունում։ Տեղաշարժի սահմանափակումները վերաբերվելու են այդ օրը քվարկության գնացող արցախցիներին, եւ ինչպես է կարգավորելու այդ տեղամասում քվարկությունը հաշվի առնելով 20+ սահմանափակումը, ինչպես է կարգավորելու լրագրողների գործունեությունը նաեւ։ Ասեմ, որ այն սահմանափակումները, որոնք սահմանված են Հայաստանի Հանրապետության տարածքում, կկիրառվեն եւ առնվազն 20 առավելագույնը 20 քաղաքացու տեղակայում այդ տեղամասերում այդ սահմանափակումները կկիրառվի, նաեւ ինչու՞ չէ, նաեւ կքննարկվի եւ պարետը անհրաժեշտության դեպքում այդ հարցին լուծում կտա տեղաշարժի, այսինքն տեղամաս գնալու կամ չգնալու հետ կապված, բայց այս պահի դրությամբ բոլոր սահմանափակումները վերաբերվում են բոլոր մեր եւ մեր քաղաքացիներին եւ մեր հյուրերին։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Armenia Today լրատվական վերլուծական գործակալություն։
Մեծամասնաբար անդրադարձել ենք, ամեն դեպքում հնչեցնեմ, առաջին պլանավորվում է արդյոք սահմանափակել Հայաստանի մարզերի միջև տեղաշարժը, եթե այո, արդյոք փոփոխություններ կկատարվեն վարչական օրենսգրքում եւ տուգանք կսահմանվի խախտման համար, եւ ինչ բացառություններ կլինեն այդ սահմանափակումների հետ կապված, եթե ինչ-որ մի բան չենք անդրադարձել այս մասով, կարող ասել եթե չանցնի։ Տեսեք, նախ քանի որ սահմանափակումները պարետի որոշմամբ կիրառվել են Հայաստանի Հանրապետության առաջ ամբողջ տարածքում, արդեն իմաստազուրկ է որևէ կոնկրետ բնակավայրի մասով սահմանափակում ամրագրելը, քանի որ այս սահմանափակումները ինքնամեկուսացման և տեղաշարժի սահմանափակման վերաբերում են Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքին, ինչ վերաբերում է վարչական իրավախախտումների օրենսգրքում, արտակարգ դերության տարածք մուտք գործելու և տարածքից դուրս գալու հատուկ ռեժիմի խախտելու համար, սահմանված է արդենիս պատասխանատվություն վարչական իրավախախտումների օրենսգրքի 182-3 հոդվածով։